Աստված ման է գալիս մեկ յետխոսա։ Մեզ երկու ականջ է տվել եւ մեկ հատ բերան։ Ինչու՞ համար որ երկու անգամ լսենք եւ մեկ անգամ խոսենք։ Դու կարիք ունեք եւ ես կարիք ունեմ Աստծո ձայնը լսենք։ Եվ երբ որ Աստված խոսում է, մեր աշխարհը փոխվում է։ Դու գալիս ես Տերոջից, միշտ պահանջում ես, օգուտ չունի, բայց երբ որ քեզի տալիս ես Տերոջը, օգնում ես Տերոջ անունը, փառաբանում ես, այնքան կարիք չկա օգուտես, ցանկանում ես քեզի տալիս։ Վստահի Տերոջը։ Այնի որ մեր մեջ է, ամենազորն է։ Շարլոտսվիլ քաղաքը, Վիրջինիա, տերը իմ համար իմ հետ երկու անգամ բարձր ձայնով է խոսել։ Որոշները չեն լսել Աստծո ձայնը, բարձր խնդիր չի։ Որոշները միշտ տեսիլք են տեսնում, որոշները չեն տեսնում։ Բայց երկու անգամ եմ լսել Աստծո ձայնը, մեկը Վիրջինիայում էր 31 տարի առաջ, մեկ հատ մեծ քրիստոնական կազմակերպության մեջ էի, գնացի մինչ ցածի հարկը, 100 հավատարավոր հոգևոր գրականություն, հասան մեկտեղ, որ Հովանես 3:16 տարբեր լեզուներով գրված էր, անգլերեն անշուշտ իմանում էին, ֆրանսերեն, արաբերեն, ասեցի մեսի պարսկերենա, հասան հայրենի, եւ այնտեղ կարդացիմ, մե բան, որ միշտ իմացել եմ, որովհետեւ Աստված այնպես սիրեց աշխարհը, եւ բարձր ձայն լսեցիմ, գնա Հայաստան, եւ երկրորդ ձայնը չեմ գնում, հետո դողացիմ, իմացան, որ Աստծո ձայնն էր առաջինը, գնա Հայաստան, եւ երկրորդ իմ ռեակցիան էր, չեմ գնում, եւ Տեր ասավ, ինչու՞ չես գնում, ասեմ, Հայաստանը ինձ կարիք չունի, Հայաստանը կոմունիստների ժամանակ մոտարապես հավատքը բնաջնջվեց, բայց 1988-ին երկրաշարժը պատճառ եղավ, որ հազարավորներ դեպի Տերը դառան, մեծ արթնություն, որոշներդ հիշում եք, երիտասարդները ժամանակ դեռ ծնված չէին, ասեմ, Հայաստանը ինձ կարիք չունի, Տեր ասավ, չէ, պետք է գնաս, երկու տարի Տերոջ հետ հակաճառեցին, եւ հիմա սովորել եմ, որ երբ որ Աստված մի բան ասում, պետք է անել, որովհետեւ եթե չանենք, վերջապես կանենք։ Ուրեմն 29 տարի առաջ սեպտեմբերին առաջին անգամ եկամ, այս անգամ 70-րդ անգամն է, 29 տարվա մեջ 70 անգամ, եւ ինչեր որ տեղի չի ունեցել, բայց երբ որ եկամ Հայաստան, առաջին քաղաքը որ եկամ եւ այնտեղ գիշերեցին, տարիներ Աբովյան քաղաքն է։ Եկամ այստեղ եւ տարիներ չեմ եկել Աբովյան, ուրախ եմ, այսօր գալիս եմ այս հրաշալի եկեղեցին եմ տեսնում, այդ ծառայությունն եմ տեսնում, Վազգեն Եղբորոս Գայանի եւ ամենից ծառայությունը, եւ փառք եմ տալիս Տերոջը ձեր համար։ Նույն ժամանակ իմ համար հետաքրքիր է, 70 անգամ եկել եմ, եւ այն օրն եմ ձեր մոտ, որ հետաքրքիր օր է իմ համար, որտեղ ես այն ժամանակ, որ Սուրբոքին մեր ընտանիքի վրա եկավ 1955-ին, ես 3 տարեկան չէին, Պապան Սուրբոքով լցվեց 42 օր ծոմապահությունից, հետո մենակ ջուր խմեց, մահին այսքան մոտիկացավ, բայց չէր դադարի։ Վստահ եմ, հայրը որդին Սուրբոքին ժողով ունեցան, ասան, այս տղան խենթա, չի իմանում, մի քանի օր էլ ծոմապահությունը շարունակի, կմեռնի, բայց ուզում էր Սուրբոքուն, և 1955-ի նոյեմբերին Պապան Սուրբոքով լցվավ, ես փոքր էի, դեռ 3 տարեկան չէին, բայց մամաս և մեծ քույրերս, եղբայրներս տեսան, որ պապի դեմքը փոխվել է։ Երկու շաբաթ իրեն զսպես, չէր ուզում ասել, ոչ մեկը չի իմանա, այնքան սուրբ էր այդ ներկայությունը Տերոջ։ Ուրեմն, բայց հետո երկու շաբաթից հետո չկարողացավ իրան զսպել, ասեց Սուրբոքու մասին, և Սուրբոքին Պենտեկոստեի օրի նման իջավ մեր ընտանիքի վրա։ Մաման Խոանոսներ ընկավ գետին, Սուրբոքով լեցվեց, ես 3 տարեկան չէին, Սուրբոքին եկավ, ամենը սկսեցինք լեզուներով խոսել, փառավոր օրեր էր։ Այդ եկեղեցին, որ հաճախում էինք, լեզուներին չին հավատում, մեզի քացով դուս արան եկեղեցուց, որը մեզի շատ ուրախացրեց, որովհետև եթե իրանց մոտ մնայինք, իրանց նման կլինեինք, բայց Աստված աշխարհը տվեց մեզի։ Պապային Տերը ասեց, որ դուրը բացի ժողովների համար, եւ այն ժամանակ տնային ժողովներ Պարսկաստանում մոդա չէր, բայց Պապան դուրը բացեց, ինչ ենք իմանում, որ 4 տարի ամեն գիշեր ժամի 5-ից ժողով ունենք, ամեն գիշեր, անխտիր։ Եմ ենք դարձանք աղոթքի առաքյալներ, որովհետև 5 ժամից հետո 10-ին ամենը ծունգի վրա աղոթում ենք, Տեր Աստված սրանց տար իրան ստուները, որ մենք կարողանանք վաղ դպրոց պիտի գնանք։ Գալիս էին, բայց չէին գնում։ Եվ Աստված ինչ հրաշներ գործեց, նրանք, որ այդ ժողովների մեջ մասնակցեցին, մեծամասնություն առաքյալներ, մարգարեններ դարձան, և դրանցից 4-ը նահատակվեցին, 4 տարի առաջ, 7 տարի առաջ մեծ քույրս Էստերը թույնավորվեց և նահատակվեց։ Ուրեմն Պարսկաստանի եկեղեցին նահատակները տվել։ Ես չեմ ուզում Հայաստան գա, իմ չէ, որ Հայաստանը չեմ սիրում,
12 տարի հայկական դպրոց եմ գնացել, պատմությունը իմանում էին, եթե Քրիստոսից առաջ լինիմ, ֆիդայի կլինիմ, պետք է այդ վիզները կտրեմ ազիրիների եւ թուրքերի, որտեւ իմանում եմ պատմությունը, հիմա էլ իմանում եմ, բայց Աստված սիրտս փոխեց, բայց եւ որ ասաց Հայաստան, ասեցի Հայաստան ինձ կարիք չունի, բայց Տերը բերեց եւ ուրախ եմ որ եկամ, որտեւ իմանում եմ Հայաստանը կարող է աշխարհին օրհնություն լինի, եթե Հայաստանը դառնա միսիոնարական երկիր, եւ դրա մասին հետո խոսքեր կունենանք, բայց հիմա անդրադառնում ենք Տերոջ խոսքի վրա, բայց 10 տարեկան էին, որ մամաս, որ սուրբ կին էր, տեսիլքներ էր տեսնում, Աստծո հոգին գալիս էր, ժառ երգում էր, հետո ասում էին Վարդուի քույր, այդ երգը մեկ անգամ էլ երգի, ասում էր չեմ կարող երգեմ, որտեվ չեմ իմանում այդ երգը, սուրբ հոգին տվավ ինձ, քանի հոգի սուրբ հոգուց մի բան եք ստանում, կարող եք ձեր բարձրացնեք, ամենագեղեցիկ բաներն բանն է, որ սուրբ հոգին ամեզի տալի, եւ այդ մեր հունարը չի, ում հունարն է, Տերոջ հունարն է, մենք հայերս մենակ ազգն ենք, որ գլուխ չեն գովում, մենք շատ ենք գլուխ գովում, ամենաշատ գլուխ գովողները եկեղեցու հովիվներն են, Աստված ողորմի մեզ, մենք ամեն փառքը պետք է Հիսուսին տանք, պետք է իրար հարգենք, ոչ թե անհարգենք, հարգենք, բայց ամեն փառքը պետք է Հիսուսին տանք, ուրեմն 10 տարեկան եմ, մաման գնաց Տերոջ մոտ, բայց ես Կիրակնորիայի դպրոցի մեջ մատ գեղեցիկ աղջկա հանդիպեցիմ, մենք տղաներ, աղջիկներ, քուր եղբայր էինք, բայց 3 տարի հետո այդ աղջիկներից մեկը իմ քույրը չէր, ես սիրարվեցի իր վրա, պատանի եմ, բայց պապան ասել էր, պետք է 100% իմանաս, վստահ իմանաս, ում հետ ես ամուսնանում, ուրեմն ես 7 տարի պատանի, ոչ մեկին չասամ, պայթում էի ասեմ, ոչ մեկին չասամ, 7 տարի աղոթեցիմ, 19 տարեկանում իրան ասեցիմ, 3 տարի հետո նշանվեցինք, 3 տարի հետո ամուսնացանք, 3 հատ երեխա ունենք, Փաթրիկը, Փոլինը եւ Մելոդին, երեքն էլ ամուսնացած, եւ 30 տարի ծառայեցինք, իմ կնոջը այդ Անժելի հետ ապրել շատ դժվար էր, հանկարծ ասում եմ, կարող ես խոսալու ձևը փոխես, ասում էր ուր, ասեմ ճիշտ սուրբ հոգու նման ես խոսում, ինքը մարգարուի էր, անգամներ միասին Հայաստան ենք եկել, ամեն աշխարհը Աստծո խոսքը խոսեց, զորավոր մեկը ձեր էր դնում, մարդիկ սուրբ հոգով լցվում էին, գիտության խոսք, մեկին նայում էր, ասում էր 20 տարի առաջ տեսնում եմ ես գործն ես անում, մարդիկ զարմանում էին, բայց 13 տարի առաջ գնաց Տերոջ մոտ. Մենք իրար հետ ամուսնացանք հոկտեմբեր 3, 1978-ին. Այսօր հոկտեմբեր 3-ը, 43 տարի առաջ, 30 տարի ապրեցինք Տերոջ մոտը. Բայց երբ որ գնաց Տերոջ մոտ, ես բեգլարի ցավը չեմ հասկանում. Տղա ձերի չեմ տվել. Բայց 13 տարի առաջ, որ Անժելը գնաց Տերոջ մոտ, ես 16 ամիս լացեցիմ, կոտրվեցի. Տերոջը չմեղադրեցիմ երբեք. Իմ Տերը Հիսուս Քրիստոսը երբեք չի սխալվում, ես սխալական, նա անսխալ, ես հանկարծ անհավատարի, իմ Տերը միշտ հավատարի, ես հանկարծ բարի և հանկարծ ոչ բարի, մեր Տերը հավիտենական բարություն է, կարող եք ամեն ասեք դրան, բայց կոտրվեցիմ, և 13 տարի անցել է, խենթի նման իրան սիրել եմ, հիմա էլ սիրում են, որոշների որ իրանց կինը կամ ամուսինը մեռնում է, եթե ամուսնանան սխալ չեն անում, դա սուրբ գրային է, բայց որոշները որ կինը մեռնում ասում են, ինչու շուտ չմեռար, ուրիշին են գուզում ապրենք, տեսել եմ ձրես մարդիկ, տեսել եք դուք, մի հոգի մեկ քարոզիչ էր, մեկ շաբաթ իր կինը մեռել էր, ասավ Ղուկաս եղբայր, մեկին գտել եմ, կամ ուստացտես մեզի, ուզիմ կացով խփիմ իրան, ասում այդ տղա մի քանի ամիս ողբար է, ի՞նչ ող, ուրախություն էր վայելում, բայց հետաքրքիր է, 70 անգամից հետո նորից Աբովյան եմ, և Վազգեն ջան, քեզի եկեղեցուն օշնում եմ, շատ փառավոր եկեղեցի եք, մեծ գործ եք արել Ղարաբաղի համար, և դեռևս Աստված ձեր սահմաններ լայնացնի, բայց ստե որ նստած էինք, բեգլարը երգում էր, իր տղայի անունը ինչ էր, առաջին տղայի Դավիթ, քանի՞ս տեք Դավիթին ճանաչում, մտերմություն արել եք իր հետ, Դավիթը չոբանի տղա էր, մած փոքր հովիվ, հիշում եք որ Սամվել Մարգարեն, Սամվել Մարգարյան նա էր, որ Աստված քահանապետին մերժեց, եւ սկսավ այս փոքր տղայի հետ խոսալ, եւ այդ փոքր տղան Եհովային չէր ճանաչում, այդ քահանապետը, որ Աստծո ձայնը լսել էր, եւ միջնորդ էր Իսրայելի եւ Աստծո ժողովրդի մեջ, եւ արդեն չէր լսում այլևս Աստծո ձայնը, որտեղ Աստված էր իր հետ չէր խոսում, Սամվելի հետ խոսեց, այդ քահանապետը Սամվելին ասել, այ տղա, Եհովան է քո հետ խոսում, հետաքրքիր է, չէ՞, Աստված ման է գալիս մեկի հետ խոսա,
Մեզ երկու ականջ է տվել եւ մեկ հատ բերան։ Ճիշտ է։ Մատ ձեր տվեք ականջներին երկու ականջ, մեկ բերան։ Ինչու համար որ երկու անգամ լսենք եւ մեկ անգամ խոսենք։ Մենք շատ անգամ երկու անգամ խոսում ենք, մի անգամ էլ չենք լսում։ Բայց եկեղեցու մեջ որ գալիս եք, ամենակարևորը քարոզիչների ձայնը լսելը չի։ Դուք կարիք ունեք եւ ես կարիք ունեմ Աստծո ձայնը լսենք։ Եվ երբ որ Աստված խոսում է, մեր աշխարհը փոխվում է։ Հեսեն 8 հատ տղա ուներ, եւ որ Սամվելը եկավ, որ այն թագավորը, որ Սավուղն էր եւ Աստված մերժել էր նրան, նրա տեղը ուրիշ թագավոր ոցի, Հեսեն մեկը մեկի հետեւից իր տղաներին վերավ։ Հետո Հեսեն վերադարձավ, ասավ, «Էլ տղա չունես»։ Հեսեն իր փոքր տղային Դավիթին չէր վերել։ Դավիթը որտեղ էր։ Ինչի հոտ էր տալիս։ Քանի հոգի ոչխարի հոտը սիրում եք։ Քանի հոգի ոչխարի հոտ եք ձեզի արվոտը։ Ոչ մեկը չեք սրսկի, միգա խենթ եք, մարդիկ կպախտեն ձեզնից։ Ասավ, դեմ նետ տղա էլ ունեմ, եկա, Աստված ասավ, սա է։ Ինչու համար։ Դավիթը պատանի էր, փոքր տղա էր, անապատում, եւ որոշեց, «Էնպես ես Տերոջը կպաշտեմ, որ ոչ մեկը չի պաշտել իրեն»։ Եվ մեկ օր երգում էր, սրինգ էր նվագում եւ երգում էր։ Հայր որդի Սուրբ Օքի ռեշտակներին ասան, «Լռություն»։ Դավիթն էր երգում, մենակ, նրանք որ լսում էին այծերնին, ոչխարները եւ շնիկները, բայց Դավիթ երգում էր։ Եվ հայր որդին Սուրբ Օքին այնքան սիրեցին այս երգը, որ աշխարհի պատմության մեջ ոչ մի հոգևոր երգ Սաղմոս 23-ի չափ չի երգվել։ Ճիշտ եմ ասում, Բեկլար, փարաբանող, քո տղան փարաբանող էր, փարաբանողները երկուքում մեր զվարծք ունեն։ Բայց այսօր անդրադառնանք, եթե Սուրբի կունեք բացեք, կարդանք 21-րդ գլուխը, Սաղմոս 21, ձեր ավակ հովիվը Վազգեն ինձ ասել է, որ իմ փոքր քարոզը տամ, որտեղ մեծ քարոզս 7 ժամ է տևում, փոքր քարոզս 3 ժամ, եւ ամեն ինչ որ խոսեցիմ նախաբաններ ու հիմակվանից 3 ժամ ձեզի պատրաստեք եւ կարգո կանոն դուրեր կողպեք, ոչ մեկը դուրս չի կարող եթա մինչեւ անգամ զուգարանի համար մնում եք ստեղ։ Փառք հաղթանակի համար։ Մենք անցյալ տարի հաղթանակ չենք ունեցել, պարտություն ենք ունեցել, բայց այսօր Տերոջ ներկայության մեջ ենք։ Փառք հաղթանակի համար, գլխավոր երաժշտին Դավթի Սաղմոս, Դավիթը կարող է խոսել մեր հետ։ Այո, չոբանի տղա էր, ոչ մեկ նրան չէր ճանաչում, բայց դարձավ Իսրայելի պատմության ամենամեծ թագավորը։ Եվ Հիսուսի մեծ պապը, այդպես է թե չէ։ Եվ ամեն թագավոր, որ գալիս էր, Աստծո խոսքը ասում է, այդ մարդը օրինակ լավ թագավոր էր, բայց դեռ Դավիթ չէր։ Դավիթը դառնում է ինչ? Չափանիշ։ Մեկ հատ փոքր տղա մեծանում է։ Հիմա որոշները եկեղեցու մեջ կարող եք մտածեք, որ ես ոչինչ եմ, ամեն բանը Վազգեն եղբայրը։ Քանի հոգի սիրեցիք Գայանեն, եւ որ երգում է եւ փառաբանությունը վարում է, քանի հոգի եք սիրում, դե մա ծափարեք իր համար։ Ես Լոս Անջելեսից ասամ, Վազգեն, քեզ սիրում եմ, բայց կնոջդ ավելի շատ եմ սիրում։ Ինքը ասում է, ինչ լավ ճաշակ ունես, այո, որ լավ ճաշակ ունեմ։ Դավիթը քանի հոգի երաժիշտ եւ նվագիչ, երաժիշտ եւ փարաբանող ուներ 3000, 3000 տարի առաջ, 3000։ Իրա բանակը քանի հոգի էին։ Բանակը քանի հոգի էին։ Այն ժամանակ ժողովուրդը այդքան չէր։ Հիմա շատ ժողովուրդ կա աշխարհում։ Բանակը 1,100,000։ Իրա տղա Սողոմոնի համար ինչքան փող թողեց դոլար, ամերիկյան դոլար, որ տաճարը շինի, ինչքան 2 միլիարդ դոլար։ Այս Դավիթն է։ Ուրեմն Դավիթ եթե մի բան է ասում, եւ Աստծո խոսքը ասում է, ամենամեծ թագավորը, այո, մեծ մեղքեր գործեց, բայց ամբողջ էությունով ապաշխարեց Սաղմոս 51-ը։ Բայց տեսնենք ինչ է ասում Դավիթը, այս մեծ Աստծո թագավորը։ Այդ պատուհանը եթե մեկ շբացեք, վարակույրը շատ լավ կլինի։ Ով տեր, թագավորն ուրախանալու է քո զորությամբ։ Թագավորը, դուք իմանում եք, այստեղ նստած եք թագավոր եք։ Եթե Հիսուսի մեջ ենք, մենք քահանաններ եւ թագավորներ ենք։ Աստծո քահանաններ եւ Աստծո թագավորներ։ Ով Տեր, թագավորն ուրախանալու է քո զորությամբ եւ քո փրկությամբ, որքան շատ է ցնցալու։
Ում զորուչամբ օգնեք ինձ։ Տիրոջ, դու կարող ես զորություն չունենաս, բայց Տերը քո զորությունն է։ Դու չես կարող քեզ փրկել, երեխային չես կարող փրկել, բայց Աստված ամեն բանից կարող է մեզ փրկել։ Կարող եք ամեն ասեք դրան։ Մենք չենք նայում մեզի։ Դու կարող ես մտածես ոչինչ ես։ Դու մենակ ոչինչ ես։ Դու Պողոս առաքյալին ճանաչում ես։ Քրիստոսի ամենամեծ առաքյալը, եւ որը սկսում է իր ծառայությունը, ասում է ես ոչ մի առաքյալից պակաս չեմ։ Ուրիշները առաքյալ են, ես էլ առաքյալ եմ։ Տերն է ինձ ընտրել առաքյալ։ Ես գնացիմ Արաբիա եւ Տեր ինձ սովորեցրեց։ Այդ բաները ուրիշ առաքյալների չեմ սովորել։ Ումից եմ սովորել? Տերոջից։ Քանի տարի ծառայում է, հետո ասում է ես արժանի չունեմ ինձ առաքյալ կոչեն, որտեւ ես եկեղեցում հալածում եմ։ Ինչքան բարձրանում ավելի քչանում է։ Քանի տարի հետո ասում է ես ամեն հավատացյալներից ամենավերջինն եմ։ Այ քեզ։ Հասկանում եմ, որ այդպես ասում, որտեվ հայ չի։ Եթե հայ լիներ, ինչքան բարձրանար, ավելի կբարձրանար։ Էսի հրյա է։ Ինչքան բարձրանում, ավելի ցածանում է։ Հետո կյանքի վերջերում ասում է ես ոչիչ եմ։ Ուրեմն եթե դու կարծում ես ոչիչ ես, Պողոս առաքյալի շարքին ես կայնել։ Իմանեք, մեր հոգի գնաց երկինք, տեսավ միլիարդավոր թաղամարդիկ մեկ շարքի մեջ կանգնած են։ Հրեշտակից հարցավ, ասավ սրանք ովքեր են, ասավ սրանք իրանց կնոջից վախենում են։ Չզարմացա, որովհետև ամեն տղամարդիկ իրանց կնոջից վախենում են, մատնայի գայանին։ Այ։ Հետո տեսա մատ տղամարդ մետեղ մենակա կայնել։ Հրեշտակին ասավ, «Էդ ով, ասավ, ես այն շարքն եմ, որ իրանց կնոջից չեմ վախենում»։ Զարմացած գնաց, ասավ, «Այ տղա, դու ես կայլել»։ Ասավ, «Մի ասի ոչինչ, քինս ասեր, այստեղ կայնի, տեղից չշարժվես»։ Հիմա ամենս տղամարդիկ, կամ էլ շարքի մեջ են, կամ էլ շարքի մեջ, դուք ընտրեք։ Ով Տեր, թագավորն ուրախանալու է, ինչ ուրախանալու է։ Դու կարծում ես մեր ազգը ուրախություն ունի։ Մենք ինչ որ ասում ենք, վերջը ցավով է վերջանում։ Դառնացավ, վերջացավ, ուրախացավ, ուրախանալու մեջ էլ ցավ կա։ Այդ մեր ազգն է։ Բայց եթե որ Աստված մեզ ուրախություն ա տալիս։ Դիբաջ եղբայրի իմ ընկերն էր։ Նա հատակվեց։ Այդ տարի բան կներ։ Ինչքան եմ մեր եղբորը տանջել, չեմ իմանում։ Բայց երկու տարի ամենից ջոկված խցիկի մեջ էր։ Երկու տարի ոչ ոք քու հետ չխոսա։ Խցիկի մեջ մենակ, մարդիկ հանկարծ մեկ ժամից հետո խենթանում են։ Երկու տարից հետո իրան դուրս բերան ուրիշ բանդարկյալների հետ միասին էր։ Մեր շապետ հետո ասավ, կարելի է ինձի փոխադրեք նորից այդ համ այդ խցիկի մեջ։ Բանդի մեջ ասավ, «Դիբաջ, դու խենթ ես, դու ով ես, մարդիկ Աստծուց են ուզում ուրիշների հետ լինեն, մենակությունից խենթանում են»։ Ասավ, «Բայց դու չես իմանում, ես երկու տարի իմ Տեր եւ Փրկիչ Հիսուս Քրիստոսի հետ ինչ օրեր եմ անցկացրել»։ Մարդիկ ինձ ասում են, «Ղուկաս եղբայր, Անջելան 13 տարի ա գնացել Տերոջ մոտ, երեխաներդ աշխարհի տարբեր երկրներում են, տարբեր տեղերում, պատերին նայելու չես օգնում»։ Ասեմ, «Խենթեր, ես պատերին չեմ նայում, միթե պարապ եմ, ես Հիսուսին եմ նայում»։ Որիշները կին ունեն եւ ցավի մեջ են ապրում, ես կին չունեմ եւ ուրախության մեջ։ Կարող եք փարթ տակ Տերոջը։ Որիշներս նախանձում են, եթե ես բան ունենայիմ, այնպես լինեիմ, Վազգենի նման քարոզի, մե բան ասեմ, Վազգենի նման չեք քարոզի։ Ես բեգլարի նման կարողանեմ երկեին։ Չեք կարող։ Ինձ ասում են, «Ղուկաս եղբայր, փոքր տղա որ կայր, ինչ էր քու երազանքը»։ Ասամ, «Մեծանամ, սևամորթ հայտնի երկիչ լինեմ»։ Եվ չստացվեց։ Եվ չստացվեց։ Որոշ եղբայրներ կան, եղբայրական ժողովների չեն գալի, ուզում են հա քուրական ժողով, այ տղա, խելքը դավաճի։ Նրա սրտի ցանկությունը տվեցիր նրան։ Եթե Աստծու հետ մտերիմ մլնես, կարիք չկա աղքատի նման մուրաս իր օրհնությունը։ Ցանկանում ես տալիս ա քեզ։ Ես ամեն օր քանի անգամ լացում եմ, ասեմ, «Տեր, նորից ինձի ամանչեցրիր»։ Նորից ես իմ մասին չեմ աղոթում, ես ուրիշների համար եմ աղոթում։ Ամանչում եմ իմ համար աղոթեմ։ Որոշներ հենց սկսում են, ցանկը բացում եմ, «Էս եմ ուզում, այն եմ ուզում»։ Ինչքան ավել են աղոթում, ոչ մեկը չի տալի։ Որոշներ չեն սկսում փարաբանությունով։ Որոշներին ասում ես, «Ինչու ես աղջիկը այդ գեղեցիկ ամուսնացել»։ Ասում ես, «Դե ինձ ամենալավ
կերակուրներն ա պատրաստում, շորերս ա լվանում, արթուկում ա, տունը գարիս ամեն ինչ մաքրում, ամենը էս արավ, իմ արայն արավ, հետո ինչ, հոբ մատ աղախինի հետ ամուստացիր, մատ աղախին վարցիր, ինչու ես կնոջը տա ամուստացիր, պեկ իրան երջարդաղացնես, դու գարիս ես տերոջից միշտ պահանջում ես օգուտ չունի, բայց որ քեզի տալիս ես տերոջը, օրհնում ես տերոջ անունը, փառաբանում ես, այնժամանակ կարիք չկա աղոթես, ցանկանում ես քեզի տալիսը, հանկարծ աստծո խոսքը ասում ա, աղոթները պատասխան տալի, որ դեռ չես աղոթել, այդ մեր աստվածն ա, նրա սրտի ցանկությունը տվեցիր նրան, և նրա շուրթերի խնդիրը շնորհեցիր, քանի որ ամենաընտիր օրհնություններով հասար նրան, և նրա գլխին մաքուր ոսկուց թագ դրեցիր, իմ ու քո հոնարը իմանում եք ինչա, իմանում եք իմ հոնարը ինչա, իմ մեղքերի պատճառով ես Հիսուսի գլխին փշե պսակ դրամ, այսինքն անիծեցիմ Հիսուսին, Հիսուսի հոնարը ինչա, ինձ ի վրա թշնամինիմ իր ամահով փրկեց, և իմ գլխին և քո գլխին ինչա դնում, ոսկի պսակ, ուզում եք մատ ծափարեք տերոջ համար և շնորհակալություն հայտնեք, մեկ անգամ մատ ազրի քաղաքում էիմ Վրաստանում, օդը շատ տաք էր, զգացիմ չեմ կարողամ շնչեմ, ասամ տեր աստված, ուրախ եմ, որ քու տան մեջ կնահատակվեմ, հետո տերը սկսավ խոսալ, ասավ Ղուկաս, իմանես քո եմ իմ տարբերություն ինչ, ասամ տեր, շատ տարբերություններ ունենք, շատ տարբերություններ, հազարավոր տարբերություններ, դու որտեղ, ես որտեղ, ես մատ սխալական մեղավոր մեկն եմ, դու ամենասուրբը, քանի բան ինձ ասեց, ասեց ինձ տարբերություն ենա քեզնից, որ դու մեկին տեսնում ես, ինչն ես հիշում, ասամ իր անցյալը, ասավ ես իր ապագան եմ հիշում, Պետրոսը գնաց դառնապես լացեց, ասեց ինչ հիմարություն արամ, երեք անգամ Հիսուսին ուրացան, եսի որ մատ ձգնորս իմ Հիսուսը, աստծո որդին ընտրեց որպես իր խոսնակը, աշակերտների խոսնակը, և ես հիմարությամբ ուրացան, էլ հիմամար ոչ մի առիթ չկա, ոչ մի հույս չկա, և վերադարձավ ձգնորսության, գլուխը ցած, բայց հիշում եք, եվ որ հրեշտակը եկավ, կիներին ինչ ասավ, գնացեք իմ եղբայրներին և Պետրոսին, կարծում եք ինչ եղավ, եվ որ հրեշտակին Հիսուս ուղարկում էր, ասավ այ հրեշտակ, չմորանաս, եվ որ ասես կիներին, կասես եղբայրներին և Պետրոսին, կրկնիր և Պետրոսին, որ չմորանաս, Պետրոսը եվ որ լսաց, ասավ այ քեզ, Հիսուսը դերիզի չի մորացել, իհարկե դուք Հայաստանի հայերդ երբեք Հիսուսին չեք ուրացել, միշտ հավատարիմ եք եղել, չեմ անում հասկացակ ինչ ասամ թե չէ, հետել թողնում եմ ձեզ, ես էլ եղելա, որ իմ կյանքով, իմ խոսքով ուրացել եմ, բայց Հիսուսը նորից մեր անունն ա տալիս, որ իմանանք նորից մեզ առիթ ա տալի, իհարկե այդ առիթները, որ մեզ տալիս ա, չպիտի չարաշահենք, բայց ասավ դու վեր, որ մեկին տեսնում ես, անցյալն ես հիշում, ես տեսնում եմ, մենք հանկարծ իրար հետ խոսում ենք, հետո մեր բան էլ ասավ, ասավ երկրորդ տարբերություն ենա, որ դու են բաները, որ պետք է հիշես, մորանում ես, են բաները, որ պետք է մորանաս, հիշում ես, բայց ես Հիսուսս, այն, որ պետք է մորանամ, մորանում եմ, այն, որ պետք է հիշեմ, տեսնում եք մարդուկին իրար հետ վիճում են, իհարկե Հայաստանի կիներն ու մարդիկ երբեք չեն վիճում իրար հետ, միշտ իրար հետ սիրով են, միշտ իրար հետ թանգո են պարում, հետո եվ որ մատ սխալանում, կին ասմը լավ, քեզի ներեցին, հետո նորից մարդը սխալանում, ասում հազարակամ էտ բանը առար, այսինքը հազարակամ, որ ասում այսինքը երբեք չեմ ներել, ես որ բեկ լարդերան, դու աստում մետ ծարա ես, շատ լավ պարաբանող ես, կնուման քիչ կա, բայց ես որ գնա կնոչից ոտ մեկ շներողություն խնդրի, և մեծ ձև ասա, որ հասկալա, որ սրտած ես ասում, եթի կատակ էր, ոչ մեկը չհասկացա, խնդիր չի, ուրեմն, ամենաանտիրն ա տալի, ոսկի ա տալի մեզի, հետո մենք մտածում ենք, Տեր Աստված, ես ոսկու համար պատրաստված չեմ, ես մոխիրի համար եմ պատրաստված, բայց մեր Աստված ամենալավն ա մեզի տալիս, տեսել եք, որ եվ որ հարսանիքին նվեր եմ բերում ձեր համար, եվ որ հարսանիք եք անում, հարսանիքին նվերներ եմ բերում, կարողա դուք չեք արել բանը, մեր բաները շատ ընտիր ա, դրանց գործ եք ացում, մեր բաները շատ ընտիր չի պահում եք, հետո մեկի հարսանիքը որեցում եք, որ շատ չեք սրում, ես հիմ բաներն եք տալու վրաստներ, Աստված այդպես բան չի անում, մեզի ամենալավն ա տալիս, քեզնից կյանք խնդրեց և նրան երկար օրեր տվեցիր, հավիտյանս հավիտենից, բայց նրանք որ շուտ գնացին ինչ, շուտ գնացին ընդեղ հավիտենականություն ա, Աստված մեզի հավիտենականություն ա տվել,
նրա փառքը մեծ է քո փրկությամբ։ Պատվով ու մեծություն դրեց, պատիվ ու մեծություն դրիր նրա վրա, քազի նրա վրա հավիտենական օրհնություն դրիր, հավիտենական օրհնություն։ Սիրելի քույրս, եղբայրս, օրհնությունը մի մուր է, դու աղքատ չես։ Օրհնությունը այնքան աստվածտալի, միայն պետք է շնորհակալ լինես Տերոջից։ Ես շատերի համար եմ աղոթել։ Ինչ եք ուզում, որտերից յորդի, խնդրում եմ աղոթի Ղուկաս եղբայր, տերից յորդի։ Աղքատ։ Մեր Տերը օրհնող է։ Եվ ինչքան օրհնություն է տալի, մեր ձևերը պետք է փոխենք։ Ես 2 տարի առաջ Թուրքիայում, իմ աղջիկը փեսաս 2 տարուց ավել ընդեղ ծառայել են Թուրքիայում, եւ իրանց ամեն անդամները նախկին մուսուլման են եղել, պարսիկ, աֆղան, թուրք։ Ծառայել են։ Մատ հայ պետք է խենթ լինի, որ եթե Թուրքիա ծառայի։ Բայց մենք Թուրքիայում շատ եկեղեցիներ ունենք։ Ուրեմն 9 հատ քաղաքի մեջ 12 եկեղեցում քարոզեցին, եւ հանկարծ հումոր եմ օգտագործում, որտեւ քարոզը մարդիկ մոռանում են։ Եկեղեցուց դուրս են գալի, ասում են՝ ի՞նչ քարոզեցիր, ասում ա՝ ի՞նչ քարոզ լսեցիր, մոռանում են։ Բայց հումորը օգտագործում ես, հումորը հիշում են, քարոզն էլ հումորի պատճառով հիշում են։ Օրինակ ասեցին 13 տարեկանից բեմերի վրա եմ եղել, մորկրիս աղջիկը ռիման որտեղա, ռիմա ձեր բարձացրիր, ռիմա ընդեղա։ Ուրեմն 13 տարեկանում Իսպահան քաղաքում, որ իրենց քաղաքն է, բեմ բարձրացան, որտեղ մեր եկեղեցին նոր եկեղեցի էր, 13 տարեկան կարող էր։ Ձեր եկեղեցիները այնքան առաջացած են, որ 90 տարեկան պետք է լինես, որ բեմ բարձրանաս։ Ուրեմն 50 տարի, 55 տարի է բեմի վրա եմ։ Այն ժամանակ, որ սկսեցիմ նոր ծառայությունը, ժողովից հետո մարդկանց հրավիրում են գան առաջ, մեկը գալիս է, որ վերստին ծնունդ ստանա, մեկը սուրբոքով է ուզում լսի, մեկը փորացավ ունի, մեկը գլխացավ ունի, վերջապես։ Որոշներն էլ զույգերին գալիս են, ասում են՝ մենք ամուսնացած զույգեր ենք, բայց իրար հետ դժվարություն ունենք։ Ղուկաս եղբայր, կաղոթես, ես էլ նորիմ սկսել աղոթում իմ իրանց համար։ 2-3 տարի հետո խելքս գործեց, զգացին, որ չպիտի սրանց համար աղոթեմ։ Սրանցից որոշներ իրանց կնոջ հետ, ամուսնու հետ շատ վատ են վարվում։ Սրանք իմ աղոթքին կարիք չունեն, պետք է ապաշխարեն, խոստովանեն և շնորհքին կյանք ունենա։ Օրինակ, ասամ 80 տարեկան տղամարդը նստել է 78 տարեկան կնոջ մոտ, ձեռը բռնել, ասում Մայքնիկ ջան, 60 տարի առաջ, որ մենք ամուսնացանք, երկուսն էլ երիտասարդ ենք և գեղեցիկ, մանավանդ ես։ Հիմա 60 տարի ացել ա, և երկուսն էլ ծերացել ենք և տգեղացել, մանավանդ դու։ Աստամ անիրավներ, դուք ձեր կնոջ հետ, մարդու հետ այսպես վարվեք, ես աղոթեմ, 1000 տարի չեմ աղոթի, ապաշխարեք, փոխեք։ Հիմա որ եթե Թուրքիա, հոբ եւ որ խոսում եմ, մեքանատ լիդերից ավել մեկին ծանոթ չեմ, ամեն ժողովրդին ու չեմ տեսնում։ Մարդիկ գալիս են իմ մոտ, ասում են՝ Ղուկաս եղբայր, ասեմ այո, ասում են՝ մանավանդ դու, մանավանդ ես։ Բայց դասը սովորել են։ Աստծո խոսքը ասում է, եթե քո կինդ քեզնից գող չլինի, Աստված քո աղոթները, ըստեղ քույրերը շատ են լավ ուրախանում։ Հետո շարունակում ասում, այ կնիկներ, եթե ձեր մարդը ձեզնից գող չլինի, Աստված ձեր աղոթները չի լսի։ Ուրեմն երկուսն էլ նույնն է։ Շարունակենք։ Քանզի նրա հավիտենական օրհնություն դրիր, քո ներկայությամբ խիստ ուրախացրիր նրան։ Ես որ տեսնում եք, այսքան քրտնում եմ, էսի սուրբոքու ներկայությունը չի, էսի տաք հաշոք ասել։ Քանի որ, միասին ասենք, քանի որ, ամեն այս բաները քանի որ, ինչու՞, քանի որ թագավորը Տերոջն է վստահում, վստահի Տերոջը, Տերոջն է վստահում։ Մենք հանկարծ ասում ենք Տերոջն ենք վստահում, բայց եւ որ դժվարության մեջ ենք, հեռախոսը վերցնում ենք, 1000 հոգու կապվում ենք, իմ համար աղոթիր, իմ համար աղոթիր։ Այո, պետք է իրար համար աղոթենք, բայց Տերոջը վստահիր։ Եվ որ շատ ենք ուրիշներին ասում։ Ես հիշում եմ Ստեվանում, մի անգամ քարոզում էին, հետո հրավիրեցին, 200-300 հոգի առաջ եկան, մեկ-մեկ իրանց համար աղոթում եմ, տեսամ շատ են, 2 ձեռս դրամ, հետո որոշների համար աղոթում եմ, տեսամ ծանոթ են, իմացամ 4-5 անգամ եկել եմ ձեռը դրել աղոթել։ Կարծում են, ինչքան ավելի աղոթես։ Որոշները գալիս են, ասում են՝ Ղուկաս եղբայր, ասում եմ՝ դու աղոթես, ինչու՞, քո աղոթները զորավոր, ասեմ՝ քո աղոթները ավելի զորավոր։ Չէ, քո աղոթները սկսում եք վիճաբանել։ Այս եկեղեցու մեջ քույրեր եղբայրներ կան, որ իրենց աղոթքը ինձից ավելի զորավոր է։ Ո՞վ ասում Աստված քարոզիչները, իմ փոքր աղջիկը, Փոլինը, հիմա պրոֆեսոր է, համալսարանի դեկան է, 5 տարեկան էր,
60 տարեկան տղամարդիկ կանանք տելեֆոնին անում։ Կարող ենք Փոլինի հետ խոսենք, ասեմ ինչու։ Ուզում եք մեր համար աղոթի, ինձ չի լասում, Փոլինին էր ուզում աղոթի։ 10 տարեկան Փոլինը գնացինք մատ քաղաք, papa, այդամ ես, Փաթրիկ եղբորս հետ, ես պատանիների երեխաների համար աղոթեմ, ասեմ հովիվից հարցրու, հովիվից հարցրավ, ջիգերս, գնա ինչ ուզում ես արա, 10 րոպեից հետո հետ եկավ, ասավ 11 հոգի սուրբոքով լեցվար, 10 տարեկան աղջիկ։ Ձեր աղջիկները, տղաները կարող են նույնը անել։ Կարապետ եղբոր հետ եմ եկել, կարապետ եղբարը Ալեփո Սիրիա ծնվել, Հալեբ, 30 տարիա բարեկամներ ենք Լոս Անջելեսում, ինքը Չարեն Ծավանի, Ավեք Հովիվն ա եղել, Աբովյան, Մարտունի, Ռազդան, Սևան, ամենը իրա հսկոչոն տակ ա եղել տարիներ առաջ։ Ինքը շատ երեխաներ չունի, ես 3 երեխան ունեմ, ինքը շատ քիչ ունի, մենակ 9 հատ, ամեն ամուսնացած, ես 2 թոռ ունեմ, ինքը մեկից ավելի քիչ, 23 հատ, 24-րդն էլ գալիս ա, իրա փառավարչական ավակը Վազգենը տեսել ա, Գայան կարծում եմ տեսել են, փառավարչական ավակը մարգարական հոգի ունի, 2 քաղցր աղջիկներ ունի, 9 տարեկան, 6 տարեկան, եւ որ աղոթում են վարկյանական, տեսիլք են տեսնում եւ մարգարանում են։ Ձեր երեխաները կարող են նույնը անեն։ Ինչու՞ մեր երեխաները այդքան հիմար բաների հետևից, հետո եւ որ պատանի են դառնում, էլ հետաքրքրված չլինեն եկեղեցով, թողեք փոքր տարիքով սուրբոքով լեցվեն, տեսիլք տեսնեն, մարգարանան, մի ամեն ասեք։ Իմանեք հոգեգալստական եկեղեցում ամեն ժողովում 7 անգամ պետք է ամեն ասեք, 70 անգամ ալելույա։ Ուրեմն, քանի որ թագավորը Տերոջն է վստահում, բարձրալի ողորմությամբ է, չի սասանվելու։ Քո ձեռքը հիմա այստեղ տեսեք, Հայաստանը թշնամիներ ունի։ Ես Թուրքիա անգամներ եղել եմ, եթե թուրքերը, որոշ թուրքեր, ոչ ամենը, նույնց կարողանան ամեն հայերին կբնաջնջեն, եւ ամեն քրիստ, հակաքրիստոնյա երկիրը, ազերիններն են նույնպես։ Մի բան ասեմ, մեկ ինչ ասեք, այս րոպեին ավելի ազերի հավատացյալ կա վերստնություն ունի, քան թե հայ։ Իմանում էիք։ Մենք այն ժամանակ, որ սկսեցինք Պարսկաստանում, Տերը կանչեց, սկսեցինք 44 տարի առաջ, ուզում էին միլիոներ լինեին, որտեղ 19 տարեկանում ընդհանուր գանձապահն իմ եկեղեցիների, իմ եկեղեցին փող չուներ, ես բարձրագույն կրթություն ստանամ, այդամ միլիոնատեր դառնամ, միլիոններ դոլար ասո գործին տամ։ Ֆինլանդիայի մեջ 44 տարի առաջ ասավ, չեմ ուզում, ուզեմ ինձ ծառայես։ Այն ժամանակ շատ լավ գործ էին ինձ առաջարկում։ Տերոջ ասամ, կարող էր ինձ ասիր այդ գործը առաջարկությունը ստանալուց առաջ, ասավ, չէ, ուզեմ տեսնեմ սրտիդ մեջ ինչ կա։ Մեկ Պարսկաստանում, եթե մեկը ոչինչ չէր իմանում, ասում են, գնա քահանա եղի, կարողանաս ընտանիք պահես։ Այդպես էին ասում։ Բայց Փառք Աստծուն նրանց համար, որ չեն ներս մտել Աստծո ծառայության մեջ փողի համար, եկել են ամեն ինչը զոհել են, որ Տերոջ ծառայեն։ Դուք կարծում եք, ես Վազգեն, եթե ուրիշ գործաներ, ավելի դրամ կունենար, թե ավելի քիչ։ Ասեք ինձ։ Նո, ասեք, ավելի շատ գնար, չէ՞։ Ուրեմն կամ անխելքա, կամ իմանում ա ինչու համար այս գործը անում։ Երկրորդն ա ճիշտ։ Մենք թշնամիներ ունենք։ Թուրքեր, ազերիներ, ուրիշներ, մենք թշնամիներ ունենք։ Մեր ամենամեծ թշնամին, կարծում եք, Սատանանը, ոչ մենք։ Որտեւ հանկարծ մենք պետք է ասենք, ոչ թե իմ կամքը, այլ հոր կամքը, եւ այդ ժամանակ ամենադժվար ժամանակն ա, որտեւ չենք ուզում ասենք։ Հիսուսն էլ չէր ուզում այդ ժամանակ խաչ բարձրանար, որտեղ իմանում էր ինքը սուրբը, ամենասուրբը, մենք երբեք սուրբ չենք եղել, մենք սրբանում ենք, բայց հանկարծ կարողա մեղք գործենք։ Մեր Տերը եւ Փրկիչը Հիսուս Քրիստոսը, Հայրը սուրբոքին, երբեք մեղք չեն գործել, երբեք չեն գործի։ Տեսեք, հայերենի մեջ ասում ենք սուրբ, թե մեր համար, թե Աստծո համար, պարսկերենի մեջ ասում ենք Ղոդուս եւ Մոգադաս։ Ղոդուսը երբեք մեղք չի գործում, Մոգադասը նաեւ որ սրբացել է, տարբերություն կա։ Անգլերենի մեջ հոլի, որ ասում են երկուսն էլ նույնն է, երկուսը նույնը չի, մեկը երբեք մեղ չի գործել, մեկը սրբացել է, մեղավորը սրբացել է։ Եվ որ կարողանանք ասենք, ոչ թե իմ կամքը, այլ քո կամքը, այդ ամենամեծ բանն է։ Տեսեք ինչ ասում Աստծո խոսքը, վերջացնեմ։ Քո ձեռքը գտնելու է քո բոլոր ճշնամիներին, քո այդ ձեռքը ի հայտ է բերելու բոլոր քեզ ատողներին, նրանց կրակի հնոցի ես նմանացնելու քո բարկության պահին, Տերը իր զայրութով կլանելու է նրանց ու կրակն է լափելու նրանց։ Նրանց պտուղը վերացնելու ես երկրի վրայից, եւ նրանց սերունդը մարդկանց որդիների միջից, քանի որ քո դեմ չարություն ծրագրեցին, նենգություն խորհեցին, որը չեն կարողանալու իրագործել։
Ահա թե ինչու ես դու նրանց թիկունքից, թիկունքով շրջելու, երբ քո աղի լարերը նրանց դեմքին ուղես. Ես որպես հայ չեմ ուզում ամեն թուրքերը, ազերները տան դժող, ուզեմ ապաշխարեն, ուզում եմ նրանք վերստին ծնունդը ստանան, ուզում եմ մկրտվեն, սուրբոքով լեցվեն, որտեղ մենակ հոգիները, որ հայոց ցեղասպանության համար թուրքերից, ազերիներից, քյուրդերից ներողություն են խնդրում, նրանք են որ քրիստոնյա են դառնում. Եթե մենք ուզենանք ամեն թուրքերը, ազերները տան դժող, մենք քրիստոնյա չենք, որտեղ Հիսուսը մեզ ինչ ասավ. Ատենք մեզ ատողներին, սիրենք մեր, նրանց համար ինչ ասենք, նրանք մեզ հայհոյում են, մենք նրանց օրհնում ենք. Օրհնում ենք, որ մեր երեխաներին ավելի սպանեն, ոչ, օրհնում ենք նրանց, որ Քրիստոսին ճանաչեն. Ես մարգարացել եմ ես երկրում, որ այն օրը գգա, որ Թուրքիայի մեջ, որ 10,000-ից ավելի պակաս քրիստոնյաներ կան, քյուրդեր, 80% թուրքերեն, 20% քյուրդեր, 85 միլիոն ժողովուրդ ունի, թուրքերը Քրիստոսի համար երբեք պատրաստ չեն եղել. Այսքան տարի միսիոնարներ գործել են, 2000 միսիոնար կա Թուրքիա, քրիստոնյաների չափ թիվը 3-ից 10,000, շատեր ասում են 10,000 չափազանցվածը, ասենք թուրքերը պատրաստ չեն Քրիստոսի, ես մարգարացել եմ, այդ օրը գալիս է և շուտով գգա, որ 5-ից 7 միլիոն քյուրդեր և թուրքեր իրանց ծունգերը կկրկնվի Հիսուսի ներկայության մեջ, և դրանց ամենամեծ միսիոնարները, որ նրանց Քրիստոսին կտանեն, Հայաստանի հայերն են, հույսով եմ որոշները դուք լինեք, ես բաներն եմ ասել, որ իմ աղջիկը վերկացավ գնաց Թուրքիա 2 տարի ծառայեց, մեկ անգամ թուրք 5 թուրք ուսանող էին, ժողովից հետո ուզեցին իմ հետ խոսել, կրթված, սկսեցին խոսել, կարծում էին մենք կրոնական վիճաբանություն կունենանք, հետո իրան ասեցին, Քրիստոսի համար կարիք չկա վիճաբանել, ես ճիշտ է Քրիստոսի ներկայացուցիչն եմ, բայց իրավաբանը չեմ, իրավաբանը այն ժամանակ է, որ մեկը չի կարող իր համար խոսի, մի ուրիշը պետք է խոսի, Հիսուսը կենդանի է, ուզում եք միասին աղոթենք, Հիսուսը ձեր հետ խոսա, մեկ անգամ մեր հոգի շատ էր հակաճառում, շատ ուժեղ մուսուլման էր, ինչ ասում իմ ասում էր, Մուհամմադն էլ է տարել, սուտ էր ասում, բայց ասում էր, տեսամ ճար չկա, ասամ տեր ինչ անեմ, ասամ ձեռերը տուր ինձ, ասամ ձեռերիդ ինչ ուզում անես, ասում ձեռերդ ու չեմ ուտի, տուր ինձի, ձեռեր վերցրեցիմ, ասամ դու Ալլահին աղոթի, ես Հիսուսին կաղոթեմ, 10 վայրկյանից հետո ձեռեր դուս քաշեց, փախավ միջև հիմա փախնումը, ինչու ենք մարդկանց հետ վիժում, ենի որ մեր մեջ է ամենազորնը, մարդիկ ասում են Ղուկաս եղբայր, դու ինչքան զորավոր ես, ասում կարևոր չի ես ինչքան անզոր եմ կամ զորավոր, կարևոր է այն, որ իմ մեջ է մնակվում ամենազորը, վերջին խոսքը, Աստված մեր թշնամիների պատասխանը կտա, շուտո քանի ժամանակ առաջ Կարապետ եղբոր եկեղեցում, որ Վազգեն եղբայրս քարոզավ ընդեղ, ինձ էլ եկեղեցի էր Վազգեն, հրաշալի, մեկ հատ քույր հրավիրեցին, որ ռագից տեր իրան բժշկեց, Չինաստանի մեջ ագործում, հույսով եմ մոգ որ բերեմ, այդ քույր եկավ, չի մանում ինչ պատկամ կտա անգլերենու, ես թարգմանում էին, և սկսավ մարգարանալ, ամբողջ քարոզը մարգարություն էր, որ թշնամիները ինչ որ Հայաստանից և Ղարաբաղից գողացել են, Աստված կվերադարձնի, ես էլ այդ քարոզ չէի տեսել, ուրիշները չէին լսել, YouTube-ի մեջ կա, կարող են ուրիշները լսեն, եթե մենք այնպես ապրենք, որ Տերը հաճի մեզի, գող լինի մեզից, ասում են Ղուկաս եղբայր, քո կյանքի նպատակի ինչ է, ասեմ մեկ նպատակ ունեմ, ուզում եմ ժպիտ բերի իմ կյանքը Քրիստոսի դեմքի վրա, հետո հարցնում եմ, եթե քո կյանքը ժպիտ բերի Քրիստոսի դեմքի վրա, հետո ինչ կլինի, ասեմ տնաշեններ, դուք ասում եք տնաշեն, ասեք տնաշեններ, ասեմ տնաշեններ, եթե ես որ փոքր եմ Հիսուսի դեմքի վրա, որ ամենակարողը, ամեն տիեզերքները ստեղծել է իշխումը, եթե ես փոքր ես, ոչինչս, Հիսուսի դեմքի վրա ժպիտ բերեմ, չեք կարծում Հիսուսը, որ ամենակարողը կարող է իմ դեմքի վրա ժպիտ բերի։ Հիմա ես եկեղեցիներում, որ քարոզում ես, որ ձեր չասան, որտեւ Վազգեն ջան, ես քեզ շատ եմ նախանձում, որտեւ քո ժողովուրդը ամենը գեղեցիկ է, դու ամեն գեղեցիկներին ու գեղեցկուհիներին հավրավիր ես ստեղ, բայց եկեղեցիներում քարոզում եմ, ասեմ սիրելիներ, խնայեք ինձի, 68 տարեկան եմ, ես պետք է մեր կես ժամ 45 րոպե ձեզ քարոզեմ, ձեզ տեսեմ, մեկի ձեր դեմքերը փոխեք, մեկը ժպիտ գա, որտեղ որիշները ենքան լուրջ են, մարդ ուզում ա, ուզմացած գա, բայց փառք Տերոջ ձեր դեմքերի համար, հիմա շատ ուրախ եմ, որ Ստիվն ա մեր մեջ, Ստիվ որտեղ ես, մատ ոտքի կայնի, ուզեմ ներկայացնեմ, Ստիվ իր պապայի վրույրի ճանապարհին գնաց,
բայց 5 տարի առաջ Աստված գտավ, ես վրույրին, վրույրը եւ ռիմանի մորակրոջ աղջիկը մեկ անգա ճանաչում եմ, բայց Ստիվին չեմ տեսել, որովհետեւ 33 տարի առաջ, որ Պարսկաստանից դուրս եկան, տեր առաջնորդեց, Ստիվը 5 տարի հետո ծնվել, բայց փարքեմ տալ իր համար, մեր Պարսկաստանի քույրերի եղբայրների համար, որ եկեղեցին դեղ սաստիկ հալածանքի տակա աղոթեք, իրանց հետ մի նկարվեք, եւ մեր բան ասեմ, Ստիվը գեղեցիկ երիտասարդ է, շատ լավ երաժիշտ եւ երգող, 28 տարեկան է, վեցերիլ քույրեր, որ չեք ամուսնացել, դեռ չի ամուսնացել, բայց խնդրում եմ իրան եղբոր աչքով նայեք, որտեղ արդեն 777 հատ Սուրբ Հոգով լեցած օրիորդներ տարբեր տեղերում իր համար աղոթում են, դուք դրանց մի ավելացեք այդ շարքի մեջ, ոչ ոք չծաղա բացի եղբայրները. Վերջին խոսքը, ով Տեր, փառավորվիր քո զորությամբ, մենք երկելու եւ փառաբանել ենք քո հզորությունը, գլուխներս խոնարհեցնենք եւ աղոթենք։ Փառաբանության թիմը գալիս է առաջ ներծելու մեզի, բայց ամեն ոտքի նստած մնացեք, նստած, հետո կկայնենք, նստած մնացեք, գլուխդ խոնարհեցրու եւ աղոթիր։ Ես այսօր եթե չխարոզեմ, խնդիր չի, Վազգեն եղբայրից շնորհակալ եմ, ես առիթ տվա, բայց այս անգամ չեմ եկել քարոզելու, եկել եմ ծառայելու, ինչպես միշտ։ Ինչ դրության մեջ ես քույրս եղբայրս չգիտեմ, եթե դեռ կյանքդ ամբողջապես Տերոջը չես նվիրել, ես ամենալավ առիթն ա, որ նվիրեց քեզ Հիսուսին, որտեղ Հիսուսը երբեք քեզ չի դավաճանի, երբեք քեզ վատություն չի անի, միշտ բարի կլինի քո հանդեպ, նա գեղեցիկ չի, նա 10,000-ից ավելի գեղեցիկ, նա աննմանը, նրա նմանը չկա եւ չի լինի։ Ես 68 տարի պատիվ ունեմ իր հետ ապրեմ, եթե 1000 կյանք էլ ունենամ, իրան կծառայեմ, որտեւ նրան ծառայելը եւ նրան ճանաչելը ավետարանական կյանքը։ Սիրելի քույրս եղբայրս, եթե մեր բանը պատահել դրանից անհանգիստ ես, անհանգստությունները դիր Հիսուսի ոտքերի տակ, ածատեր Հիսուս, բժշկիր ինձի, ես նա միշտ գոհ լինեմ, միշտ շնորհակալ։ Եթե բեգոն, իմ սիրելի եղբայրս, որ անցյալ տարի 19 տարեկան իր տղային տարեդարձի օրը ես աշխարից գնաց, եթե կարող է այսպես կայնի Տերոջ համար, փառաբանի եւ պաշտի Տերոջը, ես ու դու ինչ դժվարություն ունենք, Տերը բարի է եւ նրա ողորմությունները հավիտենական, եթե քեզ ոչինչ չես իմանում, հենց այդ էս, որ կաս մնա, Աստված քեզ կբարձրացնի, եւ ինչքան քեզ բարձրացնում է, նորից ավելի խոնար կյանք ապրիր, որտեղ հպարտանաս կգնես, եթե խոնար շարունակես կեթաս առաջ, եւ որ մարդիկ քո համար ծափարում են, ամեն այդ ծափերը վերցրու դիր Հիսուսի ոտքերի տակը։ Վազգեն ջան, ես մեջ ժամանակ շատ ուրախ կլինեին, որ Աստված ընդամ երկինք մեծ վարձքեր տա, մեծ թագեր ստանամ, հետո մեջ ժամանակ ֆահ մարամ, հասկացամ, որ այդ թագերը, որ տա, ամենագեղեցիկ տեղը Հիսուսի ոտքերի տակ է։ Հենց այդ, որ Հիսուսին տեսնեմ, իր աչքերին նայեմ, Հիսուս ինձի համար ամեն բան է, ամեն դժվարության պատասխան է, ամեն բան նոր արավ մահովն խաչի վրա, նա իմ համար ամեն բան է, ինչ է քո համար։ Երիտասարդ տղա աղջիկ, գնա բարձրագույն կրթություն ստացիր, գնա երաժշտություն սովորիր, առաջ գնա, բայց իմացի ամենամեծ բանը, որ կարող ես անես, Հիսուսին ճանաչելը եւ Հիսուսին ճանաչածնը։ Պողոս առաքյալը պատմության ամենամեծ փիլիսոփաններից ասում է, ամեն բան, որ իմ համար շահ է, աղբեմ համարում, կյանքիս միայն նպատակը Հիսուսին ճանաչելն է։ Պատմության մեջ ոչ մեկը Պողոսի գինը չպատճառեց Քրիստոսին ճանաչելու համար, եւ դրա համար ոչ մեկը Պողոսին չի կարողացել մեկը Հիսուսին ներկայացնել Պողոսի նման։ Ինչ կանի Աստված քու հետ, քո մեջ է եւ Հիսուսին մեջ։